Եթերում Վեստիրիի կլոր սեղան սուրանկյուներով հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Այսօր մենք խոսելու ենք Սփյուռքի խնդիրների մասին, խոսելու ենք Սփյուռք-Հայաստան կապերի մասին, և այդ նպատակով ես հրավիրել եմ, հյուր եմ հրավիրել, ձեզ բոլորիդ քայչ հայտնի, Հայ Հեղափոխական Դաշնակցության Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևմտյան շրջանի կենտրոնական կոմիտեի անդամ, պարոն Հովհան Թաշյանին, ում վստահաբար ճանաչում եք նաև հեռուստաէկրաններից։ Բարով եք եկել, պարոն Թաշյան, անչափ շնորհակալ եմ, որ այս հրավերս ընդունեցիք, չմերժեցիք։ Անմիջապես ուզում եմ ասել, որ ես խորապես հարգում եմ դաշնակցությունը, որպես ազգային արժեք նույնիսկ կարող եմ ասել, այսինքն այն ամենը, ինչ արել է և պատմական առումով ունի դաշնակցությունը, կասկածից վեր է, թե ինչ դրական գնահատականների արժանի։ Միևնույն ժամանակ ես վերջերս, հատկապես ձեր ելույթներից հետո, նկատել եմ որոշակի, ասեմ այսպես, նրբերանգներ, տարբեր նրբերանգներ ձեր ելույթների և Հայաստանի ձեր գործընկերների, դաշնակցական գործիչների ելույթների միջև։ Կա արդյոք որոշակի տարբերություն, տարաձայնություն Սփյուռքի կառույցների և Հայաստանի դաշնակցական կառույցների միջև, երբ խոսքը վերաբերվում է Հայաստանի ներքաղաքական խնդիրներին։ Առաջին անգամ չէ, որ նման հարց կբարձրացվի և նման խոսակցություն կընթանա, բազմաթիվ առիթներով նման մատնանշումներ կգա, նույնիսկ Հայաստան են, և այս մեկը չարաշահվի, երբեմն մեր ընդիմադիր գուսակցություններում կամ գոմերում միջոցով, սակայն ես պիտի իսեմ հետևյալը, դաշնակցության մեջ կա ապակենտրոնացման հասկացողությունը, մենք կազմակերպական ապակենտրոնացումի կհավատանք, այսինքն յուրաքանչյուր շրջան իր տարածաշրջանի մեջ ազատ է գործելու և իր աշխարհանքները առաջ տանելու։ Այսօր միադեղ գործելու կամ ապակենտրոնացած աշխատելու ուրեմն հասկացողության զուգահեռ մենք ունենք քաղաքապարական կենտրոնացումի սկզբունքը։ Չի կարնար ըլլալ, որ Հայաստանի մեջ դաշնակցությունը դարբեր բանս է, Սփյուռքի մեջ դաշնակցությունը դարբեր բանս է։ Այսուամենայնիվ, երբեմն եթե որոշ նրբերանգներ կամ որոշ շեշտադրումներ կդարբերին, ադիգա պետք է վերակրել հավանաբար միջավայրի դարբերության և ադիգա շատ բնական պետք է համարել։ Այսուամենայնիվ, քաղաքականությունը որ կճշտվի, դաշնակցության ընդհանուր ժողովին կողմէ, և այդ ընդհանուր ժողովին կողմէ ընտրված բյուրոն, որ քաղաքականությունը կմշակե ոչ մեկ դաշնակցական գնա ծրագրային մեր առաջադրանքներն, ընդհանուր ժողովի որոշումներն կամ բյուրոյի մշակած քաղաքականությունն դուրս գալ և առանցին իր ուզածը անել։ Այդ մեզի կթելադրի մեր քաղաքապարական կենտրոնացումը, սակայն մեզի ազատություն կտա ապակենտրոնացյալ թրության դվյալներով քիչ ավելի դարբեր միջավայրի մեջ, միջավայրին համապատասխան գործելու։ Շատ լավ, ես նորից չեմ ուզում գովկանել դաշնակցությանը, հակառակ դեպքում դա միգուցե կխլեր մեր ամբողջ հաղորդման ժամանակը, այնուամենայնիվ դուք էլ երթյալ դաշնակցականը, եթե կարելի այսպես ասել, ես ոչ, այնուամենայնիվ ինչ եք կարծում, ինչու այսօր դաշնակցությունը Հայաստանում չունի այն պիվայելում, այսպես ասեմ, այն հեղինակությունը, որին արժանի է իր գաղափարական կամ ծրագրային սկզբունքներով։ Սա շատ լուրջ խնդիր է, երբ ես ասում եմ հեղինակություն, ես նկատի ունեմ առաջին հերթին ընտրություններում աջակցությունը կամ համակիրների բանակը, ուզում եք այսպես անվանել։ Իսկ գրնալալ, որ ես կնամ ասպարակային ձեզի հարց տալ։ Եթե ես կարող եմ պատասխանել։ Իսկ Հայաստանի անկախութենան ետք դուք որևէ ընդրություն ազատ և արդար կհամարեք, որ գայացած Հայաստանի մեջ, որպեսի չափանիշը հանդիսանա այն հեղինակության, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ գվայել է Հայաստանի մեջ։ Այսպիսով չեմ ուզել արդարացնել կոյությունեցող իրավիճակը։ Ես կուզեմ հետևյալը։ Սա արդեն պատասխանն էր ձեր։ Չէ, ես կուզեմ ավելին ասել։ Ցավոտ բաժինի ես կուզեմ փանալ։ Խորհրդային միությունը փուլ եկավ։ Խորհրդային միությունը որպես վարչակարգ, որպես կայսրություն ավարտվեց։ Դրան խորհրդային միության արժեքները, խորհրդային միության մտածելակերպը, գործելակերպը արմատախիլ չեղան Հայաստանեն և մյուս երկիրներին։ Դա սերունդների խնդիր կարող է լինել, որովհետև այդ սերունդների հոգեբանությունից պետք է արմատախիլ անել, այսօր շատ դժվար է, և ավելին ասեմ, այստեղ Միացյալ Նահանգներում Հայաստանից արտագաղթած հայաստանցիները դեռ չեն արմատախիլ արել այդ նույն սկզբունքները, և շատերը կարոտաբախտությամբ են հիշում խորհրդային տարիները։ Եվ արդարորեն,
Որովհետև այսօրվան անգախ Հայաստանի մեջ Հայաստանի իշխանությունները գստերզեն այնպիսի իրավիճակ, որ հայ մարդը գարոդախտով ետ նայի և փնրի խորհրդային գարկերը, որ ահավոր բան է։ Գարոդաբախտությունը դա մեկ այլ երևույթ է, դա մի երևույթ է, որի մասին շատ հումորով կարելի ասել, դա մի բան է, երբ ուզում ես վերադառնալ, բայց այդ վայրը այլևս չկա, այս դեպքում գոյություն չունի։ Եվ այնուամենայնիվ, դուք երբ խոսում եք արդար ընտրությունների մասին, ես կարող եմ համաձայնել ձեզ հետ, որ մեզանում ընտրությունները իսկապես աղավաղված եղել են, բայց այնուամենայնիվ կարող եմ նույնպես, որպես հայաստանցի, որպես Հայաստանում բնակված եւ Հայաստանի քաղաքական այդ շունչը իր մաշկի վրա զգացած մի մարդ, ասեմ, որ դաշնակցությունը չուներ այնուամենայնիվ այն հեղինակությունը եւ այն հարգանքը, որը միգուցե պետք է ունենալ իր գաղափարների եւ ծրագրերի իման վրա։ Եվ դա արտահայտվում էր շատ պարզ բաներում։ Լինի դա ցույց, հանրահավաք, որը չէր հավակում այն նույն զանգվածը, որը հավակում են դաշնակցության ընդդիմախոսները, այսպես հարցը դնեմ։ Եվ այստեղ արդեն ժողովրդավարության կամ ընտրության խնդիր չէ։ Ես այդ հարցի կզով շատ հստակ կգնամ բարձրանալ, որովհետև Հայաստանի մեջ հոգեբանական, փարոյա հոգեբանական այնպիսի միջավայրը ստեղծված է, ուր հայ քաղաքացին, Հայաստանի քաղաքացին հասկացած են, որ դու շատ բան չես կնարնել, այս է վերևից պիտի որոշեն, եւ դու ոչխարի նման պիտի հետևիս, եւ ամեն գործընթացները բնականաբար ի սկզբանե թադերական ծևով պատրաստված են քեզ համար, եւ դու ովևէ բան ներքևից չես կնար փոխել, իսկ մենք ճաշնակցությունը, մենք ընդրադենք դժվար ճանապարհը ժողովրդավարական միջոցներով, ժողովուրդը իրազեկ դարձնելով, ժողովուրդը դաստիարակելով, ժողովուրդի Եվ չեք դավաճանում այս սկզբունքներին։ Գիտեք ինչ, ես գիշեմ Եվգենի Եվդուշենկոյի մեկ փանաստիածություն։ Ես զարմանում եմ։ Ես ռուսերեն չեմ գիտեր, սակայն 80-ական թվականներուն, երբ Հայաստան հրադարակված քրքերը անկան մեծ գարոդով գսպասենք, որ հաստեին ինչեւ լիպանան որ ընդերցեինք, իր փանաստիածությունները փոքր հադորը գար, եւ այնտեղ հերակտական արդարադություն ունի Եվգենի Եվդուշենկոն, գսե մարդ եղիր բոետ ամեն ժամանակ եւ մերժած հմայք եւ աստեցություն ցած մի կլորվիր մինչեւ հաղթանակ, այլ վեր փարսացիր մինչեւ բարդություն։ Ուրեմն աժան հաղթանակներու ճանավարով մենք չենք կնար երթալ, որովհետեւ ադիգա քու վերջնական բեյսը, քու վերջնական ենթաողը չստեղծել ժողովրդի մոտ։ Շատ լավ, հասկացա դուք ինչ եք ասում, այնուամենայնիվ ես չէի ցանկանա ժողովրդին այդչափ վիրավորական բան, որ ոչխարի պես սովորեցրել են, մարդիկ ունեն Դե փորձում են փարոյակապանական իշխանությունները, այո, այո, ներողություն, ի՞նչ պատահեցավ։ Որ պահին։ Երեք գուսակցությունները, որոնք այսօր կոալիցիան կգազմեն։ Այո։ Հուշակիրը ստորագրեցին։ Հրաշալի։ Եվ անոր պատկամը ի՞նչ էր։ Ժողովրդին հասկացուցին, որ դուք ի՞նչ կուզեք գրեք, քաղաքական ուժերուն հասկացուցին, դուք ի՞նչ կուզեք որոշեցեք, մենք որոշել ենք ամբողջական ասկային ժողովը։ Դուք եք մեկ այլ դիտանկյունից այդ հարցին մոտենալ։ Դուք եք մի փոքր այլ դիտանկյունից այդ հարցին մոտենալ։ Հայաստանում այսօր կա ավելի քան 70 կուսակցություն։ Դեռ այսօրերին են նոր կուսակցություններ են ձևավորվում։ Նորմալ ժողովրդավարական համակարգի համար դա աննորմալ վիճակ է։ Եվ ես օրինակ դա ընկալում եմ ոչ թե որ ժողովրդին ասեցին, այսինչ են կանոն վերցնում ենք եւ վերջ, այլ ընտրություններից 2 տարի առաջ գնում է կուսակցությունների խոշորացում, անունը ինձ համար կարևոր չէ։ Ես այստեղ տեսնում եմ, եթե հանկարծ այս կուսակցությունները 2007 թվականին տարբեր ընտրացուցակներով գնան ընտրության խորհրդարանական, այ 2012-ն երկուսն, դա աբսուրդ կլինի։ Բայց եթե նրանք գնան մեկ ընտրական ցուցակով, ես կարող եմ ասել, որ մենք ունենք կուսակցությունների խոշորացման ուղված մի բան, մինչդեռ ընդդիմադիր դաշտը մասնատված է։ Կարող եք այսօր, եւ դա նորմալ բան է, Օբաման էլ այսօր հայտարարել է, իշխանություններուն համար ծերնդու է այսօր Հայաստանի քաղաքական ճաշտի մեջ ստեղծել հագագշրելի ընդդիմություն, որ իրեն համար արդոն զբաղեցրեք այդ դաշտը, որ իրեն համար արդոնված սահմաններում մեջ կխաղա այդ ընդդիմությունը։ Գիտեք, հիմա ճաշնակցությունը այդ սահմանափակումները չընդունի, եւ այդ օրը մենք Հայաստանի մեջ քերակում արմին Հայաստանի մեջ սկսանք քվեն արժեքը նշանականով, ի վերջո հայ քաղաքացին մի անդրադառնա, որ իր քվեով ինք դեր պիտի լա այդ երկրում։ 2008 թվականի նախագահական ընտրությունները ըստ ձեզ կեղծված էին։ Անշուշտ։ Ինչու դաշնակցությունը չբողոքարկեց ձերանք։ Երկրի մեջ ստեղծված ահավոր իրավիճակը մեզ մղեց,
որ երկրի մեջ գայունություն հաստատելու երկիրը ապագայունացում է եւ քանդումի ճանապարհը փրկելու համար մենք նախընտրեցինք մտնել կոալիցիոն կառավարության մեջ որբեսի մեր նշակներով մեր ասեցությամբ փորձենք ինչ որ գործընթացներ վերադարձնել իրենց ճիշտ հունին սակայն այն օր երբ որ մենք անդրադարձանք որ արդեն այդ կոալիցիան աբասկային հունով կընթանա մենք լքեցինք մեր նախարարական պաշտոնները եւ դուրս եկանք ուրեմն 2008 թվականին երբ գողոքարկում էին նախագահական ընտրությունների արդյունքը տարբեր կուսակցություններ որ մասնակցել էին այդ ընտրությանը խոսքը վերաբերվում է Արթուր Բաղդասարյանին եւ Վահան Հովանեսյանին դաշնակցությանը տեխնացուներին ես նկատի ունեմ տվյալ դեպքում այն օրը երբ Արթուր Բաղդասարյանը անունը ուզում եք դրեք գործարք անունը ուզում եք դրեք հանուն երկրի կայունության ինչ ուզում է անել անունը դնեք այն օրը երբ նա իր հսկայական փաթեթը ըստ իր ընդմամբ իր օրինախախտումներով փաթեթը հետ վերցրեց կամ չներկայացրեց համանդրական դատարան հանուն այդ կայունության եւ միացավ ապագա նախագահին Արթուր Բաղդասարյանը որպես քաղաքական գործիչ ինչ ուզում է այսօր ասի նա չունի այլևս դժվար է ասել իր հերենակության մասին նույնը ըստ էության արեց դաշնակցության տեխնացուն որովհետեւ նույն փաթեթը խախտումներով կարելի էր ներկայացնել նույն համանդրական դատարան պարտվել այդ համանդրական դատարանը